ձեզ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ձեր շնորհակալն եմ ներկայացնում իրավաբանական անձանց պետական գրանցման, իրավաբանական անձանց առանձնացված ստորաբաժանումների, հիմնարկների և անհատ ձեռնարկատերի պետական հաշվառման մասին օրենքում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին և մի շարք օրենքներում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը։ Նախագծերում մասնավորապես նախատեսվում են էլեկտրոնային դիմումների ներկայացման կարգի պարզեցում, ինչը հնարավորություն կտա ընդլայնել պետական ռեգիստրի էլեկտրոնային ծառայությունները, ներկայումս իրականացվում են միայն անհատ ձեռնարկատիրոջ և օրինակել կանոնադրությամբ ՍՊ-ի գրանցում, անգամ այդ երկու ծառայությունների օնլայն օգտվելու մակարդակը շատ ցածր է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ էլեկտրոնային ստորագրության առկայությունը պարտադիր է, 2019 թվականին մոտ 22,000 գրանցված ԱՁ-ից ընդամենը 59 էլեկտրոնային գրանցում ենք ունեցել և ՍՊ-ների դեպքում ընդամենը 98, ինչը շատ չնչին է։ Ես ներկայացնում եմ պարոն Դանելյան, հարգելի լրագրողներ, ձեր ներկայությունը այստեղ ողջունելի է, բայց խնդրում եմ չխանգարեք նիստին։ Հետևաբար դիտարկում ենք տեղեկատվական տեխնոլոգիաների նոր նվաճումների օգտագործումը այս ոլորտում, մասնավորապես անձի իդենտիֆիկացում բանկային քարտերի միջոցով, նաև քննարկում ենք Face ID-ի միջոցով իդենտիֆիկացման հնարավորություն։ Վերացվում է 3000 դրամ պետական թուրքը առցանց անհատ ձեռնարկատեր հաշվառելու դեպքերի համար, առևտրային կազմակերպությունների գրանցման համար գործող օրենքով պետական թիվ չկա, առևտրային կազմակերպությունների գրանցման համար ժամկետը կրճատվում է 1 աշխատանքային օր, ներկայումս 2 օր է, այս փոփոխությունը 2 կազմակերպչական հարցի լուծման հետ կապված, կնիքի տրամադրում և աշխատողի գրանցման հայտի ներկայացում ռեգիստրում, որը մենք մեր հայեցակարգով նախատեսում ենք, հնարավորություն կտա Հայաստան գործարարությամբ զբաղվելու զեկույցում բիզնես սկսելը ցուցիչով 10-րդ հորիզոնականից տեղափոխվել մինչև 2-րդ հորիզոնական, իսկ եթե մեզ հաջողվի օնլայն գրանցումները մեծամասնություն դարձնել, ապա անգամ առաջին տեղ։ Առևտային իրավաբանական անձ գրանցելու դեպքում պետական գրանցման նախընտրելի ժամկետ նշելու հնարավորություն, ինչը կվերատնի յուրաքանչյուր ամսվա որոշակի օրերին, ամսվա վերջ և սկիզբ գործակալությունում առաջացող հերթերը, սա նույնպես քաղաքացիների հարմարավետության համար է արվում։ Իրավաբանական անձանց պետական միասնական գրանցամատյաններ, տեղեկանքների, կահվասների, կանոնադրությունների վրա արագ արձագանքման ծածկագրերի QR կոդերի կիրառում, ինչը հնարավորություն կտա փաստաթղթերի իսկությունը ստուգել համապատասխան համարանիշը մուտքագրելով e-verify համակարգ։ Անհատ ձեռնարկատեր հաշվառելու հնարավորություն լիազորված անձի միջոցով, ներկայումս անձը պետք է անձամբ ներկայանա ռեգիստր, որպեսզի համապատասխան գրանցում իրականացնի, սակայն իրավաբանական անձանց գրանցման դեպքում այս հնարավորությունը օրենսդրությամբ տրված է։ Առաջին անգամ հնարավորություն է ստեղծվում Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս հյուպատոսական հիմնարկների կողմից, ինչպես մեր քաղաքացիների, այնպես էլ օտարերկրյա քաղաքացիների դիմումների ընդունում, բիզնես հիմնադրելու կամ հայկական ընկերության մասնաբաժին գնելու համար, ինչը կարող է նաև նպաստել ներդրումների ներգրավման գործընթացին։ Հայեցակարգով նախատեսում ենք ռեգիստրի միջոցով բանկային հաշիվների բացում, որը այս գործընթացը ավելի ամբողջական կարող է դարձնել։ Պարզեցվում են մի շարք գործընթացներ, որոնք գործնականում խնդիրներ են առաջացրել քաղաքացիների համար, բոլորը չթվարկեմ։ Այստեղ փոփոխությունները հիմնականում հստակեցվում են, կրճատվում են ժամկետները և որոշակի պետական թուրքի փոփոխություններ ենք իրականացնում։ Իհարկե այս մասով մենք 3 քննարկում ենք ունեցել մեր գործընկերների հետ և որոշակի առաջարկներ են ներկայացվել պետական թուրքի հետ կապված, որը մեր համար ընդունելի է, եթե այս առաջարկը հիմա կընդունվի, նաև կընդունենք այդ առաջարկը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Դանելյան, հարցեր պարոն Դանելյան, պարոն Դավթյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Դանելյան, եթե կհիշեք, այո, ես 2 հարցի վերաբերյալ այդ պետական թուրքերի հետ կապված առաջարկ եմ էլ ուզում ձեզ ներկայացնեմ։ Մեկը, ուրեմն, պետթուրքի մասին օրենքով այս փոփոխությունը, որ առաջարկում եք, խոսքը գնում է պետական ռեգիստրում սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների մասնակիցների փոփոխության պայմանավորված գրանցման համար։ Եթե չեմ սխալվում, այսօր գործող օրենքով այն կազմում է 10,000 դրամ, դուք առաջարկում եք փոխվի և դառնա 30,000 դրամ։ Ես գտնում եմ, որ բավականին շատ է ավելանում այդ պետթուրքի չափը, ինչպես եք դուք մոտենում այն հարցին, որ գոնե 20,000 դրամ փորձենք ֆիքսենք,
Սա մեկ, իսկ երկրորդը մյուս կետով իրավաբանական անձի լուծարման գործընթացում գտնվելու վերաբերյալ տեղեկությունների պետական գրանցման համար դուք նախատեսում եք 20,000 դրամ պետական տուրք, ես նույնպես գտնում եմ, որ նույնպես բարձր ընդամենը բազատվյալների բազայից օգտվել և պատասխան տալը չեմ կարծում այնքան ծանր աշխատանք է, որ 20,000 դրամ պետուրք պետք է սահմանենք և առաջարկում եմ սա սահմանվի 10,000 դրամ։ Պարոն Դանելյան, շնորհակալություն, այս պետական տուրքի բարձրացումը պայմանավորված է եղել կոնկրետ գործառույթի իրականացման բարդությամբ, բայց միաժամանակ ձեր հետ համամիտենք, որ հնարավոր է նաև 10,000 դրամով պետական տուրքը նվազեցնել այն առաջարկի համար, որ մենք ներկայացրել ենք, հետևաբար ձեր առաջարկը ընդունելի է, և համապատասխան փոփոխությունները կներկայացվեն, եթե այս նախագծի հետ կապված ևս որոշենք, որ քվեարկությունը լինելու է վաղը։ Պարոն Դարության արձագանքը չկա, շատ բարի, այլ հարցեր պարոն Դանելյանին, պարոն Դանելյան, իմ մոտ նույն հարցն է, որտեղ նույն ձևի այստեղ, հա, բայց տեսեք, նույնիսկ այս նախագծերի մեջ միասնականություն ապահովա չեն, նախագծում պարզապես մեծադարով գրած է արտարադատության նախարարություն, այստեղ Հայաստանի Հանրապետության ՀՀ արտարադատության նախարարությունը, էլի նույն մոտեցումը, նույն հարցադրումը, նույն ողանդակությունը։ Հարցում դրսևորել ես դեպքում ևս, բայց ավել ճիշտ կլներ, որ առաջին ընթերցումից հետո այս հարցադրումները քննարկեինք, որպեսզի ամբողջական մոտեցում և ձևակերպումներ ունենայինք, բայց կփորձենք այս մասով ևս այդ տրամաբանության մեջ ձևակերպել։ Ասեմ, որ դուք ճիշտ եք, որ ավելի ուշադիր պետք է լիներ առաջին ընթերցման ժամանակահատվածում, դե հիմա, բայց դրա համար օրենքը ընդունվում է երկու ընթերցման, որ եթե ինչ ունի վրիպակ կամ գաղափարի հայտ է եկել, հա փորձես այդ գաղափարը ամբողջացնես նախագծի մեջ։ Սա է նույն մոտեցումն է, պարոն Դանելյան, այսինքն դուք պետք է որոշեք, հա, ընդունելի է, թե ոչ, եթե ընդունելի է, եւ անձնաժողովի անդամները կսատարեն այդ առաջարկը նույն փոփոխությունը այստեղ ամենք։ Հարցեր հիմնական զեկուցողին։ Մենք Թուրքիայի հետ կապված որոշ առաջարկություններ ունենք փոփոխելու հետ կապված, բայց դրանք երևի առաջարկություններ ներկայացման փուլում կներկայացնենք։ Եթե այլ հարցեր չկան, հիմնական զեկուցողին խոսքը տրամադրեմ պարոն Դավթյանին առաջին զեկուցումն ներկայացնել համար։ Շնորհակալություն։ Եթե չեմ սխալվում, երբ որ առաջին ընթերցումում քննարկվում էր այս հարցը, երևի թե միայն ես բացասական դեմ քվեարկություն արեցի, թե այստեղ, թե լիագումարում հաշվի առնելով պետական տուրքերի բարձր լինելու պահը, բայց քանի որ իմ առաջարկը հնչեց և պարոն Դանելյանը ոնց հասկացա առարկություն չունի այս երկու մասով Թուրքիայի նվազեցման, ես կոչ եմ անում կողմ քվեարկել նախագծին։ Այլ հարցեր հիմնական առաքի զեկուցողին, կարծես թե չկան ելույթներ, ելույթների համար նախատեսված հատվածը որոշումը չուզում օգտագործել, ես պարզապես երեկվա քննարկման արդյունքում իմ առաջարկները ներկայացնեմ պարոն Դանելյան, այս նախագծներ չի առնչվում, հասարակապես ապոստիլի համար նախատեսված, եթե չեմ սխալվում, այստեղ էր հաջորդ նախագիծն է քաղաքացիական կառուցման ակտերի գրանցումը, եւ ես այստեղ վերապահում եմ, ստեվության միակ պարոն հնչել է երկու առաջարկություն, առաջարկությունը մեկը նույններ միասնականացնելու ձևակերպումները, ներկայացրել է պարոն Դավթյանի առաջարկությունը, որ ձեր համար ընդունել է եղել, և դուք էլ եք ներկայացրել առաջարկներ, ըստ էության նույն սխեմայով էր, եթե շարժվենք պարոն Դանելյան, այսինքն լրամշակեք տեքստը, քվեարկությունը հետաձգենք, ուղղակի քվեարկենք այս նախագիծը, դա դեմ չէ, շատ բարի, բայց դա այդուհանդերձ եզրափակիչ ելույթի կարիք ես ենթադրում եմ չունեք պարոն Դավթյան, դուք եզրափակիչ ելույթի կարիք թեև չունեք, բայց պետք է առաջարկեք, էլ այսինքն առաջարկեք, առաջարկներ քվեարկելու կարիք չկա, չէ՞, եթե քվեարկելու մեր ներկայացված առաջարկները, որոնք մի մասով ներառում են նաև նախորդ քննարկումներում առաջարկություններ, այդ թվում պարոն Գրիգորյանի, եւ պարզապես բան առաջարկեք հետաձգել այս արձակը, այո, առաջարկում եմ հետաձգել մինչև քվեարկությունը, մինչև լրամշակված տեքստի նախապատրաստումը, առաջարկություն չկա այս հարցով քվեարկությունը, եւս մենք կհասկանանք, վաղ պարոն Դանելյան, իշտում եմ, ինչով կարողանանք համատեղ ջանքերով այս նախագծերը փոփոխենք։